Պարոն Ջանջուղազյան, ինձ հետաքրքրում է կոնկրետ բյուջեի այն մասը, որը թափանցիկ և արժանահավատ չէ։ Կոնկրետ մի քանի հոդվածներով նշեմ, եւ դուք փորձեք պատասխանել, ինչու է այդպես։ Պետ բյուջեից ֆինանսավորվող այլ ծախսերը 3 միլիարդ 982 միլիոն։ Օտարերկրպետությունների միջազգային կազմակերպությունների կողմից տրամադրվող վարկերի մասով այլ ծախսերը 11 միլիարդ 856 միլիոն։ Օտարերկրպետությունների միջազգային կազմակերպությունների կողմից տրամադրվող դրամաշնորհների մասով այլ ծախսերը 4 միլիարդ 830 միլիոն։ Պետական բյուջեից ֆինանսավորող ընդհանուր բնույթի այլ ծառայությունների տնտեսագիտական դասակարգման հոդվածով ծախսերը 5 միլիարդ 190 միլիոն։ Պետ բյուջեի միջոցների հաշվին ձեռք բերող այլ մեքենաներ սարքավորումները 3 միլիարդ 88 միլիոն։ Եվ այսպես շարունակ։ Մոտ 40 միլիարդ որևէ ձևի արժանահավատ չի, թափանցիկ չի, եւ փորձում եմ հասկանալ, ինչու համարենք այս այլ ծախսեր հոդվածով նման շահայլումներ իրականացնում։ Խնդրում եմ ձեր պարզաբանումը։ Շնորհակալ եմ, պարոն Ագրացյան, թույլ տվեք այդպես միանշանակ չհամաձայնվել ոչ թափանցիկ լինելու հետ, որովհետև բյուջեն միայն այդ ձևաչափով չի, որ ներկայացված է, եւ չկա առանձին վերցրած որևէ միավոր, որը իր մեջ պարունակելիս չլինի պետական գաղտնիք եւ բացահայտված չլինի, հանրայնացված չլինի միջոցառումների տեսքով, այդ միջոցառումների շրջանակում ներառյալ, երբ որ արդեն կառավարությունը հաստատում է գնումների պլանը, գնումների պլանի տեսքով ազգային ժողովը չի հաստատում գնումների պլան, եթե դուք նկատի ունեք, որ օրենքով հաստատվի նաև գնումների պլանը, ապա այդպիսի ընթացակարգ չկա նախատեսված, եւ քննարկման առարկա է, թե այս ունեցած կարգավորումների շրջանակում արդյոք նպատակահարմար է այդպիսի գործառույթ ազգային ժողով տեղափոխել, որտեղ ենթադրում եմ, որ ինչպես քիչ առաջ եզեկույցի մեջ նշեցի, պետք է ուշադրության կենտրոնում լինի ոչ թե գործընթացը ինքը, այլ արդյունքը։ Եվ եթե արդյունքի տեսակետից ազգային ժողովը ընդունում է, որ այն արդյունքը, որը նախանշված է այս կամ այն ծրագրի, այս կամ այն միջոցառման իրականացման պարզանագրել, նշանակալի է տվյալ արդյունքին հասնելու համար, ծրագրային արդյունքին հասնելու համար, ապա թե ինչպիսի գնումներով է դարվում, դա հաշվետվողականության բաղադրիչ է, ենթադրում եղած կարգավորների շրջանակում, ոչ թե որ պետք է նաև հաստատվի ազգային ժողովի կողմից եւ ազգային ժողովը մասնակցի ընթացիկ կառավարմանը այդ վերջնարդյունքին, որտեղ այդ դեպքում պլանբանությունը ամեն դեպքում կփոխվի։ Հետևաբար ձեր նշածը բացարձակ ճշմարտություն է թվերի իմաստով, միայն մի հավելվածի, մի աղյուսակի տեսակետից, բայց ինքը բացահայտված է առանձին վերցրած ծրագրերով, առանձին վերցրած միջոցառումներով եւ ըստ մարմինների, թե որ մարմինը այդ միջոցառման շրջանակում պետք է օգտագործի այդ միջոցները։ Եթե կարծում եք, որ այդ ամբողջության մեջ այդուհանդերձ էլի մասամնում, որը իր մեջ պետական գաղտնիք չի պարունակում, բայց հանրայնացման կարիք ունի, որտեղ ձեր ասած թվերը չեմ կարծում, թե այդ համատեքստում կարող են այդպես գնահատվել, որ իրենք լրացի չանայնացման կարիք ունեն ամբողջությամբ։ Կարծում եմ, որ կարելի է դա դարձնել իրականություն գլխադասային հանձնաժողովի ձևաչափով տվյալ ոլորտային պատասխանատու մարմնի հետ լրացուցիչ մանրամասնելով եւ լրացուցիչ անհրաժեշտության դեպքում նաեւ ձևաչափով այդ տեղեկատվությունը փաստաթղթի մաս դարձնելով։ Շնորհակալ եմ։ Արձագանք, պարոն Բագրատյան։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, իհարկե նաև մենք մեր համար հասկանալի է, որ իհարկե կան նաև գաղտնիության որոշակի խնդիրներ, որոնց մասին իհարկե ես չեմ նշում, իմ ասածը այն մասն է, դուք լավ ճիշտ նշեցիք, որոնք կարող են լինել նաև թափանցիկ, սրա մասին է խոսքը, ես ընդհանուր հոդվածներով ասացի, բայց նպատակը սա էր, որ հանրությանը ներկայացնել նաև այն ծախսերը, որտեղ մենք այլ ծախսերի տանելու ենք, բայց եթե մենք կոնկրետ գիտենք ինչ նպատակով է օգտագործել կամ ինչ ռիսկեր է սպասարկելու, փորձենք սա ավելի ներկայանալի, ավելի հանրությանը պարզ ներկայացնել։ Մյուս մասը, պարզ չի, թե 40 միլիարդ 11 միլիոն դրամ կապիտալ ծախսերով ինչպիսի օբյեկտներ, որտեղ պետք է կառուցվեն կամ կապիտալ վերանորոգվեն, առավել ևս, որ այս բոլոր կապիտալ ծախսերի համար նախագծա հետազոտական ծախսերը հիմնականում նախատեսված են 0 դրամ։ Այսինքն մենք շինարարություն պիտի անենք,
նախատեսել ենք դրա համար պայմանական ասած X գումար, բայց նախագծա հետազոտական աշխատանքները, այն նախագծա նախահաշվային աշխատանքների համար գումար չենք հատկացնում։ Այսինքն ինչպես հասկանալ, այդ գումարի մեջ պետք է տեղավորել նաև նախագծա նախահաշվային գումարները, թե դա թողնվել է բաց այն պարսպաճառը, որ այս պահին հայտնի չի, թե կապիտալ շինարարությունը ինչ ուղություններով է ընթանալու։ Խնդրում եմ պատասխանել։ Շնորհակալ եմ։ Նախ այդ այլի հետ կապված, մենք տվյալ դեպքում գործ ունենք բյուջետային դասակարգման հետ, աշխատանքի վարձատրություն, դրամաշնորներ, սուբսիդիաներ, ապրանքների և ծառայությունների ձեռքբերում, ըստ էության, խոսքը սրան է վերաբերում, և ապրանքների և ծառայությունների ձեռքբերման մեջ այլ, որոնք թվարկված չեն այդ դասակարգման մնացած մանրամասներում, ընդ որում այս դասակարգումը հաստատված է, և դրա մանրամասները նույնպես բացահայտված են, այսինքն եթե հանրությանը հետաքրքիր է, կարող է տեսնել, թե կոնկրետ որ տեսակի համար ինչ մանրամասն է տրված, թե որը որտեղ է դասակարգված։ Եվ աղյուսակը ներկայացված է, դուք թվարկում եք, մենակ մի աղյուսակում ներկայացված է։ Հիմա կապիտալ ծախսերի հետ կապված մենք առանձին հավելված ունենք, որտեղ մանրամասնված է, թե կոնկրետ որ օբյեկտի համար այս միջոցները նախատեսված, որ ինչ արդյունքա ենթադրում, որ դրա կատարման պետքա ունենանք։ Բացի այդ, այդ երկրորդ մասը արդի այդ նախագծա նախահաշվային փաստաթղթերը, դրա անբանականը, որ այս տարի արված նախագծերը մյուս տարի չկրկնվեն, այսինքն մյուս տարի դրանք ուղղակի իրացվեն, դրա անբանությունը սա է, և բացի այդ դա նաև օրենքի պահանջ է։ Ինքը մեջն է։